Ես օրինակը բերեցի այն ժամանակ, որ ես գնում էի 15 հայոցում 7-րդ դերն էր դնում, ասում էին ոնց հնչում էր, չէ՞, բայց 9 հոգի էին մրցողները, ես ու Սաշա դերան, ես 7-րդ դերը գրավեցի, բայց էլի ես էլ ինձ չեմ համարում, մենք բոլորը սիմվոլական, մնացե սպորտի մեջ գնացեք խնդրում եմ առաջինը էլ ոնց ասեմ առաջինը խնդրել եմ Աբրամյանն էլ եմ եկած խնդրել եմ չտանես կոնֆլիկտային ես հանդիպել խնդրել եմ թե չի ասում ի՞նչ խնդիր ասում պարլամենտի խնդրել եմ ասել եմ հանգիստ էս արդյունքը բրզ լավ եղբայր մենք ուրիշ բան ենք խոսում դու ուզում ես ուրիշ թեմա տանես մի րոպե դուք ի՞նչ գործ ունեք այս ոլորտում եթե սպորտից հեռու եք ի՞նչ գործ ունեք ես իմ ընկերների հետ մեր շահերն ենք պահում։ Չէ դե դու ես իմ երկու սահմանները պահել եմ, եկել եմ ստեղել անհատարություն եմ դնում էլի պահում եմ։ Ես էլ եմ իմ երկու սահմանները պահում։ Ոնց։ Եվ ջան, նա ուզում եմ մեր խոսակցությունը վերջացնեմ։ Եթե ուզում հասկանաս։ Չէ, դու իսկականից անուջ ես, ասենք մեծ աշխատանքի դեպքում։ Դու շատ հեռու գնաց, ես չէի մտածում դու հաշվարկ դեպքում քննություններ կամ եւ այլ ասենք արդյունքը։ Հերա գնա, ես մեզ ուզում հասկանամ, ասենք ես հերա գնա, բայց ի՞նչ է
Հերագնահատելիս որ առ համարեցին ինչի՞ հա խոսքը ես քեզ 5 անգամ ասի չեմ առավել խոսքով չի այսօր ոյորտ օրն Ուրբաթոր հանդիպել են հիշու քանի շաբթյա նո մենում են փոփոխություններ չի լինում ասենք տարիներ քանի շաբթյա գալուց է չէ առանց լրատվա միջոցի քանի ավտոմատիզացիա կա քանի մարզաձև եք բանա Եմը դալիս է բասկա մարտակ։ Գալուց որ սկզբից եկան մարտակ դրատվա միջոց։ Այդ հանը խորանում ասած բաց բանկ։ Ոնց որ հա ասենք հասկանաս որ ամեն մի հատ քայլանեմ ասում եք Աբրանանը հասկանա։ Դանդաղ ենք անում քայլը։ Եղբայր, լուրջ եմ ասում։ Զրուցելու ենք ու մսը։ Ես հիմա կամերայի դեմն ես ելույթ ունենում։ Ոնց կամերայի դեմն ես ելույթ ունենում։ Իմ համար մեկա որտեղ եմ, խնդիր եմ լուծում։ Հարի ես կողմից ֆեդերացիաների։ Խնդրի մասին ենք խոսում։ Լուծում թողը դու ես։ Դուք ուրիշ բանի համար եք այստեղ գնացել։ Ինչի համար եմ։ Ասես ինչի համար եմ եկել։ Խանգարում եք մեզ ուրիշը։ Ոնց խանգարում։ Թողեք շփվենք մենք։ Կարելի է չզրուցենք իրանց հետ, խնդրում եմ։ Չկա զրուցելու բան, էլ ախպերներ, խնդրում եմ։ Իսկականից այսքան տարի եկել ենք, ես կթել են զրուցելեն։ Մեր զրուցը կողք։ Ընդունում եք, որ զրուցելու բան չկա։ Մենք ունենք մի հատ պահանջանելու։ Մենք հարցենք լուծելու զրուցելու։ Հստակ չի մեր պահանջը։ Դե հա, պահանջ։ Ես ճշտել եմ, մեր սաղ ընկերներին ասել եմ իրավիճակը, մի պահանջ ունեն, հրաժարական ու վերջ։ Ու բոլորը գալիս են ստեղ։ Որը գերվում եք, որը ճանապարհ ունի անցնելու, ստեղծեք ֆեդերացիաներ։ Ես ձեզ ճանապարհը ցույց կտամ, ոնց անել։ Կլինի դուք չորոշեք, դուք չեք կարողացել որոշել։ Ես օրենքի շրջանակներին եմ խոսում։ Հետո խորհուրդ կտամ։ Դա կօգնեք ընդունեք ձեր խորհուրդը։ Դուք օրենքից դուրս եք խոսում։ Ես օրենքից դուրս չեմ խոսում, ասում եմ տվեք դաշտը մեզ։ Շատ արագ արդյունք։ Մեզանից ինչ կախված է, տվեք, իմացեք, մեզանից ինչ կախված է, իմացեք արագ կար։ Ոնց որ դուք նշեցիք այնպես կզգան չեմ, արել։ Ես օգնենք ֆեդերացիաների ստեղծումը ճանաչում։ Եթե դուք կգնում եք այդ մարզաձևում կարող եք լինի, դուք ինքներդ կարող հենց այդ ֆեդերացիա ապահովելու անելիքներից հա։ Դուք հասկացեք, պարալիմպիկ կոմիտեն կառույց հա, ուրիշ ֆունկցիայի կառույց հա։ Մի քիչ մենք առանձին երբ որ հանդիպենք Սեղան Շուկմստեն, ես ավելի շատ պարալիմպիկ կոմիտեի գործունեության վերաբերյալ ձեզ ինֆորմացիա կտամ։ Դուք մտածում եք, որ մենք կանադացիություն կարտացեք հիմնական կատարողները, որ ֆեդերացիաներն են։ Ստեղծեք ֆեդերացիաներ։ Այս վերջերս փոփոխություններ եղել օրենքում եւ վերջին մեր ժողովը եղել է որպեսզի կանոնադրությունը համապատասխանեցվի օրենքին։ Դրանից հետո ֆեդերացիաները շանս են ունենալու մասնակցելու այս process-ներին։ Ստեղծեք ֆեդերացիաներ։ Շատ բարի, շատ բարի։ Ես պատրաստ եմ։ Ինչ որ բանով իմ կոնտակտները ես չունացեմ։ Ընթացքում, ասենք, ապագայի հետ կապված խնդիրներ են, լուծվող խնդիրներ են, ասենք։ Ինձ էլ չի որ մենք միանգամից բաղը ասել ենք, այստեղ արկա բոլոր խնդիրները քննարկելու ինչ որ թեմա չի, բայց եթե բաղը հասնացել է, իմ օրը ֆեդերացիաները ստեղծել են ամեն ինչն է ֆեդերացիաները ստեղծել են եկան է խորհրդի կազմից ստեղծել են այս մարդիկ սպորտսմեններ են դիտելիքների պակասը բնակավառ են ձեզ ում ես ասում որ խոսեք ում ես ասում եք դիտելիքի պակաս սա հետո է հետո իմ մասին ես դեմ ավելի շատ հաստատ եմ դուք եք իմ մասին շատ ման մեր հետ իմ մասին բոլոր դիտի իմանա դու մենք էլ եք ունեն Դե գնացեք ձեր, ես գամ ասեմ ձեր հետ էի նախագահային։ Մեր հետ են, մեր հետ են։ Ես ասում ձեր հետ էի նախագահային հանեք։ ՀԿ-ի նախագահան ես եմ, արի հա։ Հանեք։ Արի հա։ Բարի։ Իմ պահանջը չի։ Արի իմ կազմակերպության մեջ հան, եթե կարում ես։ Եթե ես սխալ բան եմ արել, հա։ Ես կարում ես։ Հա, ես փաստերով տեսնում եմ, որ կարանալու եմ ու հանել եմ։ Ես քեզ վստահ ասում եմ, Աբրահամյանը Պարոլիմպիկ կոմիտեի նախագահ չի լինելու։ Այս պայթ վաղը դադարեցվելու է իր բոլոր լիազորությունները։ Բոլոր պայմանագրերը ինքը մնալու է մենակ, թազա ֆեդերացիա բաց։ Լավ դու զգաբանին է։ Յա, իսկ վաղը, իսկ որ վաղը։ Սենց էս է անում մարդուն չես անելու։ Ո՞վ շարունակի վաղը ֆեդերացիայի նախագահ մնա ինչ ես անելու։ Վաղը չես անելու տասած եք։ Ո՞տով ես բաբշե, ստած ստից բաներ ես խոսում։ Ասում ես որ ջիմ ես անելու։ Դե գնա ջիմ արա քո համար, Գևո։ Դե գնա քո համար արա, ես չեմ ուզում անեմ։ Իսկ եթե պետք է անում, սխալ բաներ ես խոսում։ Բերեմ սատար, կարամ քեզ անեմ, կնդրեմ։ Եթե կարաս բեր հանում, չէ։ Հա։ 60 հոգի որ բերես իմ մոտ, եթե 60 հոգի չի դեզնի։ Որ քեզ ասի քի ես եկել։ Հիմա ես հարան գա, դրանից 1000 հոգի, 1000 հոգի դրանից։
Հայերենիքի բոլորի հաստատիչը չի բացածը 30 տարվա էս հաստարից հայերենիքի հաստատիչը դեռ չի բացածը 10 տարվա այս հաստարը մինիմալ է չեմ Սուրտակ չի նստում, մալ նստեք ավտոն էլի, սուրտակ, կմրսեք։ Պետք է պայքարենք։ Հա, բայց գոնե նստեք ավտոն, մի քիչ միջև տենանք։ Չմրսեք, է։ Ես դալը եմ գտնեմ ընդեն նստեմ, ու քո մեկը գանձի ձերմոտանի տանիքիցի, էթալը եմ նստ նստանք եթե պետք է լավ, նստելու եմ դե չեմ դեր, բոլորի համար է, բասում ես ինձ, ասում եմ ինձ, ես եմ գործից եմ ասում եմ ինձ, Հայրենիքն է, ասել ասում Հայաստան իմն է, բայց դրա իմ աստը մի հատ արեք հասկանանք, տարիների գիտեք ինչ ասեք ոնց որ մեզ տպարում ոնց սեփական բան ոնց ուզեն Միջև էտ ունեցել եմ թեթե, բայց հիմա այս վերջերս խորացել եմ ավելի շատ էլ, մի տարի արդեն դրա մեջ ես խորացած եմ։
Այս շենքերը սարքելը, այդտեղ ամեն ինչ առնելը, այդ սաղ տարիքես ամեջ մարզասարքերը, մենք ավելի շատ ենք, արեք հանսե 10 տարվա մեջ պալարին կը։ Դրամարի մասում զատենք իրարից, նայ դիգը, ֆեդերացիաները, այդ որ դու ասում ես առնեք, այդ ֆեդերացիա չէ դեր, այդտեղ բոլոր ֆեդերացիաները պետք է անեն, որոնք հետո ներկայացեք, որոնք Իմ առածը ես իրան ներկայացնեմ, որ ինքը 10 տարվա մեջ չի արել։ Ինքը չի արել, այդ ֆեդերացիաներն են անում։ Դիգը այդ եմ ասում ես։ Ասում ես ֆեդերացիաներ, ապա ինքը նայ, ասեք ինձ։ Օլիմպիկ կոմիտե, ներկայացնում է ֆեդերացիաների տված ֆենդերին, որը մասը չէ։ Դի հասկացա ինքը որպես ղեկավար անձ, ինքը ապահովող անձավոր է, որ պետք է ապահովի թե ամեն ինչով։ Պետք է ապահովի։ Ինչ անում, իր ֆունկցիոնալ գործով պարտականությունները գիտես իրան։ Հա, ես ի՞նչ ա։ Ես ֆունկցիոնալ, բայց այդը ոսկոսարը ինքը իր պարտականությունը չգիտի, ցավը կան։ Ատոմով կարի։ Բաղը դրսից ու չգիտի։ Դանդաղ, ավտա ինձ, ավտա ես ասում եմ։ Ես հավատում եմ, ես գիտեմ։ Ես ելեմ ասում։ Որո՞նք ֆեդերացիան է, որոնք կայանում է։ Ունեմ ես կոս։ Այդ հատում եմ։ Պետք է դեստան։ Ինքը ցածի չի ասում որ հատվեք ես կանեմ, այս խնդրի կա, եթե ես դրա մեջ կարամ ինչ որ քայլանեմ, դառնա ես կանեմ։ Իշա բոլոր դինա խնդիր, եթե դուք նպատակարում եք միայն փոսալու համար, ես տենց եմ նպատակարում, ցանկեք դե կոնֆլիկտը ֆունկցիոնալ չառաջանա, այն ճիշտ է կլինի որ դուք առաջարկի, եթե դու որոշում ես որ առանց ներս քնքիր, բայց դու ինքդ ես լինի, որպես նախանձա, մոսսոտ։ Այդ ձեր ասում ցարքից է ստանդարտ, ասում ես որ ինչ որ մեկը տային ասում ես նո դավայ, հաստատ ես ուտում։ Ֆաշնի ասածը, որ նա դերական վերականգնման կենտրոնը Ես ընդգրկել եմ որ մարդկանց ծառը որ տնգել ես ջրելա ամեն մարդ իր ոլորտի մեջ ալկոհոլ այո Ավա միջև է ո՞նց է Ինչ կասում ես Ինքնա սաղ արի բայց մի ժամ եկա ասած թե տարի ու կես է մենք ստեղծել ենք այս ամենը մի տարի ու կես է ֆեդերացիաներ ասեցի մենք այսօր ավելի շատ ստեղծած ունենք քան այս տարիների ընթացքում ցելի է կազմակերպություն այդ ես չեմ ուզում ասեմ չեմ ամոթանում ասեմ սպարտիվի կազմակերպություն չեմ տերում այս սպարտիվի կազմակերպություն այս սպարտիվի կազմակերպություն նայեմ ես կողերտ մարդկան Ես ինքնասիրությանն եմ կպտում, քիչ ես ասում, տղա մի կպի։
Են այն թափում այդքան չնկարիր ասի։ Ինչ եմ ասում, ասում եք քեզ շանս եմ տվել, սխալեմ ասում։ Ասում եմ հարց ասեք, էլ է խնդրում եմ։ Ծավը տանեմ քեզ, քեզ չեմ վիրավորում, ինձ են վիրավորում։ Դե հանգիստ խոսա։ Մա քեզ կրուտոյի տղուտ տեղ ես դրել։ Իմ պատմության այդ բանկ, հա։ Հանգիստ խոսա։ Ասեք քո սաղի մանա։ Այն ինչ ես ուզում դա անում ասա։ Ծավը տանեմ, որ քեզ վիրավորեն դու հանգիստ խոսաս։ Չէ մի նոպե, որ քեզ վիրավորեն, քեզ չեմ վիրավորում։ Բայց չի ասում վիրավորում, մեկից։ Ասա դու չվիրավորի։ Հանգիստ խոսա։ Քիրան չես ասում վիրավորում։ Հանգիստ խոսամ, դու իրան քիչ ես ասում, չի կարելի մարդու վիրավորել։ Դա էլ է հանգիստ իրարերը խոսա։ Ես չեմ վիրավորում։ Չես ասում, խոսում ես։ Հա։ Իս ձենատոս դու հարցացես, որ յամի դու։ Ախպեր, ես քան անգամ վիրավորում ասում, բարից ես կախում։ Ասում կրուտոյի տղուտ տեղ ես դրել։ Հա, չգիտեմ։ Չես ասում։ Բախի, դուտես պետք է ծածմանդու որ ինքնաթի։ Մի վիրավորի կուտա։ Վերած վերա խոսա։ Միան բարձ եք տոնը այդպես